Հայաստանի ինքնպետք նախագահը թուրքական ապրանքների ներգրումը արգելելու կարիք չի տեսնում, Ռուստամ Բադասյան այն կարծիքին չէ, որ թուրքական շուկան կարող է կուլ տալ հայկականը։ Պաշտոնյայի խոսքով կառավարությունը շարունակում է առաջ շարժվել ապաշրջափակման օրակարգով, իսկ իրենք աշխատում են ապաշրջափակված ճանապարհներ ունենալ ոչ միայն Թուրքիայի, այլև Ադրբեջանի հետ, ըստ Բադասյանի, Երասխի, Սոտքի և Քարահունջի անցակետերը պատրաստ են ընդունել ադրբեջանցիներին։ Դե գործընթացը կարելի ասել ավարտված է, որովհետև այդտեղ, այսինքն, բնականաբար որոշ դեռ դետալներ միգուցե թերություններ կլինեն եւ այդ մասով շտկումներ անելու, բայց մենք ինչպես հայտարարենք, մենք պատրաստ ենք, այսինքն, եթե մյուս կողմը պատրաստական կլինի օգտվել նման կետերի կողմից մատուցվող ծառայություններից, մենք պատրաստ ենք։ Այսինքն